Ողջույն գործարալիքի հարգելի ռադիո լսողներ եւ ռադիո դիտողներ, մեզ միացել եք 106 եւ 5 հաճախականությամբ կամ համացանցում մեր մուլտիմեդիա հարթակներով։ Սկսում ենք Թարմուղեղով զրույցը եւ իմ զրուցակիցն է Իշխան Գևորքյանը, Ազատամարտիկ։ Ողջույն Իշխան ջան։ Բարև Մոնիկա ջան։ Շնորհակալ եմ, որ դուք կարողացել եք ժամանակ գտնել ու այսօր լինել մեր տաղավարում։ Փորձենք արդյունավետ զրույց ունենալ, Իշխան ջան, եւ այդ արդյունավետ զրույցը սկսենք Կիրանցից, որովհետեւ ներքաղաքական զարգացումները ծավալվեցին եւ ծավալվում են հենց Կիրանցում տեղի ունեցողի շուրջ, մասնավորապես Տավուշի այդ հատվածներում սահմանազատում տեղի ունեցավ, դրան էլ կանդրադառնանք, որքանով էր դա սահմանազատում, թե չէ, եւ իրականում կորուստներով ենք մենք դուրս գալիս կրկին։ Մերսի հրավերի համար, ասում եմ, չէ, օգուտով ենք դուրս գալիս։ Իհարկե կորուստներով ենք դուրս գալիս։ Մենք պետք է արձանագրենք, որ այս մի հայրենի հանձնման պրոցեսն էլ ներկայիս կառավարությունը հաջողեց։ Այսինքն փաստացի, թե Պաղանիս ոսկեպար հատվածում, թե Կիրանցի հատվածում, թե Բերքաբերի հատվածում միակողմանի հետ քաշում ա եղել, կառուցված են աշկաչափով դիրքեր, տարածքը նկարահանվել է, որ ապացուցվի, որ այդ փշալարը մենք մի քիչ քաշել ենք, գյուղը ունի անվտանգային լուրջ խնդիր, էլի նույնիսկ իրենք իրենց են հակասում, այսինքն պլանավորել են մի բան հանձնել, կարելի էր չէ ճանապարհը շուտ սարքել, երկրում 100 տեղ ճանապարհ էին սարքում, բայց այդտեղը սկսեցին սարքել, կարելի ասել հանձնելուց հետո, դու այդ ճանապարով գնում ես, օրինակ ընկերս Կոթի այդ ճանապարով էր գնացել, չգիտի տենց կարա հետ կա թե չէ, բայց գնացել էր իր տղայի 1 տարեկանը նշելու իր ծնողների հետ, ու այդ պրոցեսը ես Արցախից եմ հիշում, որ անցնում էի Շուշիով, ամեն անգամ մի քիչ քեզ փչացնում էր այդ նասեմացումը, էլի որ տենց էլ ընտանիքից չտարա, ես կնոջս խոսք էի տվել, որ պետք է տանեմ, քանի անգամ գնացի Արցախ, բայց այդ դրանց մենակ հայացները վրես ազդում էր, հետո ամեն անգամ հետ գալուց էի մտածում, մի անգամ ասեցին ես մեքենան կանգնացրու իմը պիկապեր ցանցի հետևից, ռուսինը բանի տեղ չդրի անցա, հիմա նույնը էստեղ են ստանում, ամեն մեկի վրա մի նստված կա թողում, բայց պետք է մի տեղ ֆիքսվի ինչ-որ մի հաղորդման մեջ, որ մեր ապիկար կառավարությունը կամ որ նույննա մեր դավաճան կառավարությունը, որտեղ նույն գործն է արել, միակողմանի մեր հայրենիքը տվեց, նույնիսկ այդ թղթերի մեջ է սահմանած չի, որ այս վերջնական սահմանը տեղա թողած, որ եթե կարա վերափոխվի, այսինքն նույնիսկ իր անուն դրած այդ սահմանազատում սահմանագծումը չի եղել, վերջնական չի այդ փշալարը, ուղղակի հողանձնում է եղել, տապալվել է սահմանադրությունը, որտև նա ի թիվս այլոց հանձնել են մարդկանց տները, հանձնել են մարդկանց հողերը, որոնց համար մարդիկ ունեն վկայականներ, այդ վկայականները չեղյալ չեն դարձրել նոր հանձնել, այդ մարդիկ ոստիկանություն, որ դիմեին 20 օր առաջ ոստիկանությունը գնալու էր այդ տուն, հիմա որ ասենք այդ կադաստրի թղթով ոստիկանությանը դիմեմ, ոստիկանը չի իմանա, այդալու է Ադրբեջան։ Իշխան, այստեղ մի հարց, քանի որ այստեղից մեկնարկեց Տավուշ հանուն հայրենիքի շարժումը, ու դուք մասնակցել եք այդ շարժմանը բավականին ակտիվ ձևով, հետաքրքիր է, դուք շարժման մասնակիցների մեջ տեսել եք Կիրանցից եկած, Ոսկեպարից եկած, Նոյեմբերյանից եկած քաղաքացիների, ովքեր իսկապես դժգոհ են եղել ու փորձել են ինչ-որ մի բան փոխել, դուք ձեր աչքով հանդիպել եք նրանց, զրուցել եք նրանց հետ։ Իրանցից նույնիսկ ձերբակալված մարդիկ կան, կարճաժամկետ, երկարաժամկետ, իրանց մեջից մարդիկ կային, ովքեր ամեն շաբաթ մեր այդ մարզովում էին, ընկերացել էինք այն վերին ոսկեպարում, որն էլ առանձին պատմություն է, ոնց հարամեցին մեր հրաձգարանը, ու փորձեցին հարամել, ես էլ հաղթելու հույսս չեմ կորցրել, կան մարդիկ, բայց սակավաթիվ են, հետո որ խնդիրը շատանում է տվյալ տարածքում, տեղի մարդիկ շատանում են, որտեղ օրինակ նույն Տավուշի ներգրավվածությունը մյուս մարզերում կատարված դեպքերին կամ Արցախին այդքան մեծ չէ, ինչքան Տավուշում, այսինքն վերել են այն վիճակին, որ եկան քոտուն, քո գյուղ նորես արթնանում, դա էլ եմ ասում բոլորին չի վերաբերվում, բայց շատերի մոտ առաջի պայքարն էր, միջդեռ երբ մենք
որպես մեծ ընտանիք մեր ազգին վերաբերվենք, այսինքն բոլոր տեղերի խնդիրը մերը լինի, ու ոնց որ իմու իմ մարտական ընկերների մոտը կապ չունի Հայաստանի որ սահմանին են խփե, մեր հաջողությունները ավելի մեծ կլինեն, հակառակ դեպքում հաթը ջարդելու են, ինչն էլ արեցին, պետքա մեկը ասում եմ հայտարարի խոստովանենք, ինչքան է պայքարը շարունակվում, էլի պայքարողներ կան, փաստացի կառավարությունը մարսել է իր արած, միակողմանի մեր հայրենիքը տվել է, սահմանադրությունը հարամել է, բոլոր օրենսդիրները դրա հետ վարքով հաշտեն։ Ով է օգնել իշխանության այս հարցում, ժողովուրդն է օգնել, թե ընդդիմությունն ինչ որ չափով իրան գործել։ Ես պարզ օրինակ կարամ բերեմ, երբ որ ինչ որ կոլեգիալ կառույցներում որոշում է լինում, ասենք 15-ը քվեարկում է կողմ, 2-ը դեմ, այդ 17-ով պատասխանատու են այդ որոշման համար։ Կոնկրետ մեր կառույցներում, եթե այդ երկու դեմերը մի 6 ամիս հետո կանգնեն, ասեն ես այն ժամանակ դեմ էի, խնդիր կունենան այդ մարդիկ, որտեվ այդ խաղում կանոնները սենց է, որ մեր մեծամասնության որոշումը պետք է անենք բոլորս։ Հիմա մեր այսօրվա խորհրդարանը պատասխանատու է իր պաշտոնավարման ժամկետի բոլոր որոշումների համար։ Մարդ կարա որոշմանը պատասխանատու չլինի, երբ որ չի քվեարկի հետ, ոչ թե գործի չի եկի չի քվեարկի, այլ ես ու դուք էլի շանս չունեինք ընդեղ քվեարկելու։ Իսկ իրանք մի քիչ դեմ ձայներով բոլոր որոշումները անցել է, մի քիչ հեռվից որ նայենք պատմությունից այսօրվա կատարվածին, կար այսքան գլուխ մարդ ընդեղ, որոնցից 7% կամ 13% դեմ է եղել, արդյունքում որոշվել է, որ պետք է միակողմանի նվիրենք մեր հայրենիքը։ Է, տենց է, թե թող գա 3 հոգի պատմի, որ եսը տենցը չեմ։ Դուք վերջերս հայտարարություն արեցիք ձեր Facebook-յան էջում, հրավիրելով ընդդիմության ներկայացուցիչներից գոնե մեկին, ով կգա ձեզ հետ բանավիճելու, մանդատները վայր դնելու հարցի հետ կապված, եթե չեմ սխալվում։ Կարծես թե չեղավ, մենք նույնիսկ հարթակ փորձեցինք առաջարկել, հույսով սպասում ենք, բայց քանի որ արձագանք չեղավ, մենք դեռ սպասում ենք։ Իսկ ընդդիմությունը ներքին կարգով ձեզ հետ կապի դուրս եկել է, ինչու համաձայնություն չեղավ այս մասով։ Խուսափում են բանավեճից, թե մանդատներ վայր դնելուց։ Նախ խոսենք այդ բանավեճի կուլտուրայից, եթե մենք ուզում ենք քաղաքականությունը նորմալ լինի մեր երկրում, մենք պետք է պատրաստ լինենք բանավեճերի, այսինքն մեր կարծիքը ուրիշի կարծիքի հետ իրար քսելու ու հասկանալու, հղկելու, եթե պետք է, ասենք, բանավեճով պարտվեցինք ընդունելու, որ մեր տեսանկյունը այդքան էլ լավը չէր, ու այդպես է միայն, որ կարա լինի առողջ քաղաքականություն։ Մինչդեռ ընդդիմությունն ու իշխանությունը ընտրել են իրար հետ պասերով խաղալու տարբերակը, որ հանկարծ երրորդ կողմ երբևիցե չլինի, եղել են մարդիկ, որ այդ իմ պոստը լայքելու համար падգամավորներ, այդ լայքած ընկերոջս հարցեր են տվել, այսինքն իրանց հասել է այդ բանավեճը, բայց մեկը, որ կամք ունենա գա այստեղ նստի ու ապացուցի ինձ, որ այդպես չի եղել, ու ես էլ հերթական մեկը չեմ հաստատ, որ կարելի է անտեսել եւ վերջ, էլի հիմա ֆիքսվելու է, որ ոչ մեկ տենց կամք չունեցավ, դուխ չարեց գա բանավեճի, որովհետև մեկը ես վստահ եմ, որ ինձ փաստարկներ էի բերելու, որ մինիմում ինքը ստիպված իր մանդատը վայր էր դնելու այդքանից հետո, էլի, ու ես չեմ բերում մանդատի վայր դնելը միայն այն տեսանկյունից, իրանք ինչ իրանք են առաջարկում, էլի, սահմանադրական ճգնաժամ կլինի, քաղաքական կա, երկու մարդու արդարության թեզ, որ ես ու դու պայքարի մեջ ենք, ես ամեն ինչ թող է պայքարել եմ, եթե մենք իրար հավասարենք, դու է պետք է թողես, դա մի առանձին աշխարհ է, որտեղ ասելիք չունեն ընդհանրապես, կա արժանապատվության թեզ, որ եթե դու մի մարդուն քեզ հեղինակություն ես համարում, քո գեներալն է ինքը, ձեր խմբակցությունից է, չպետք է թույլ տաս իրան կարողանան նսեմացնեն, և վերջ, այդ արդեն սենց ասած տղայական է, ու այդ բոլոր նսեմացումները իրանք կուլ են տալի, նոր վերջում գալիս է հենց այդ ամեն ինչի մաս չլնել քվեարկելու թեզը, քաղաքական ճգնաժամ առաջացնելու թեզը, որ երկու տարի Նիկոլ Փաշինյանի կառավարությունն ու իր խորհրդարանը նմանվեն Հյուսիսային Կորեայի
կառավարությանը, իրանք իրանց քվյարկեն, իրանք իրանց ընդդեմ դուրս գան, ասենք կարելի էր այն օրը գցել, նույնիսկ եթե ճգնաժամ չառը իրանք համարը ինչի առաջաց է շարունակին պաշտոնավարել, երկու տարում վերջնական վարկաբեկվեին։ Այդ չորս թեզերից ամեն մեկի մասով կարամ կեժամ հետները բանավիճեմ, չեկան, ու անարդարա, որ առաջանումը բախում, արդյունքում ես իմ ճարտած ողեր ունենում են իմ ընկերները, նստում ենք մենք, իրանք տենց մանդատավորները մարսում են, հա, պատերազմի մասնակցելը դե մեր վրա գրանցած է, էլի, իրանք չեն մասնակցում։ Իշխան, իսկ առհասարակ ինչ էիք դուք ուզում ասել նրանց, որ ասացիք փաստերով էիք խոսում, պատրաստվել էիք այնպես, որ դրանից հետո վստահաբար մի քանիսը մանդատները վայր կդնեին, գուցե այս պահին ասեք։ Դե ասեցի, 4 կետերով գալիս է, սկսած, որ նույն պայքարում իրար հետ ենք մենք ամեն ինչ թողել ենք, ընդհուպ մինչև հենց գոյության միջոց ստեղծելու, օր ու գիշեր այդ ամեն ինչի մեջ բռնվելով, իրանք գործը չեն թողում, այդտենց արդար չի։ Մենք իրանց ներս անցելու խաթեր բախումների մեջ են գնգնում, տուժվում ենք, իրանք մարսում են, մենք մինչև հիմա դատվում ենք, ես իմ բուժվում ենք, պակաս մատեր ունենք, մենք ասելով չմանդատավորներն ու մանդատավորներն եմ ասում, հաջորդը իրանց նսեմացումը, իրանք հանդուրժում են ունենց նսեմացումներ, որ ես իմ պատգամավորները չեմ ուզում մտենց նսեմացվողներ լինեն։ Ազգային ժողովի պատգամավորներ Տիգրան Աբրահամյանը, երբ այստեղ էր զրույցի, ասաց, որ իրենք իրականում պատրաստ են մանդատները վայր դնել, երբ պահը հասունանա, երբ իսկապես գան, որ դա վերջին այսպես տարբերակն է և փրկության այլ միջոց չկա, արդյոք պահը չի հասունացել դեռ, և չգիտեմ, ով պիտի այդ մասով դիմի, ինչ անի, որպեսի իսկապես դրա կարիքն ու անհրաժեշտությունը արդեն զգացվի խորհուրդ։ Քանի որ մանդատը իրենցն է, պահն էլ է իրենց է, էլի, ես ինչքան էլ հասունացնում եմ այդ պահը իրենց համար, այդ պահը չի հասունանում։ Հիմա տենց օրինակ 20 թվականի պատերազմին էլ տենց արտահայտվողներ կային, որ վճռական պահին մենք կգանք կկռվենք, արդյունքում երկրում լիքը ներկած նիվաներ ավելացան, որոնք տենց է չհասան ճակատ, բայց մենք ողջ ընթացքում մեքենայի խնդիր ունեինք։ Այս դարում խոսքը այնքան ուժեղ արժե զրկվել, որ ով ինչ ուզի կարա ասի։ Իդեպ Տիգրանին ողջույններս, ինքը մարդ ա եղել, որ եկել ա կալանավայրի մոտ, այդ ձերբակալվածների վայր, չնայած ասում ա ցավոք սրտի թարս էֆեկտ ա ունեցել իր գալը, որտեվ միշտ իմ ընկեր դատապաշտպաններն էին գալի, այդ օրը վերջի օրն էր, ինքը եկավ, ասեց, որ ձեր ու ընկերների տներ այդ խոզարկություն են արել, ես էլ դե որ կապ չունեմ արտաքին աշխարհի հետ, սկսեցի տրամաբանել, որ իմ ընկերները չեն եկել, եկել ա պատգամավոր, ում ես չեմ ճանաչում, ուրեմն ամեն ինչ շատ վատ ա, այդ մի օրը տանջվեցի, մինչև երեկոյան ընկերներս եկան, ասեցին, չէ, ձեր տուն մի բան չեն հնարավոր գտնեն, ես նես մտավախություն ունեի, էլի, ոնց որ հորինած ձերբակալել էին, իդեպ է ձերբակալությունը ոչ իրավաճապ ենք ճանաչե, ոնց որ պարզվել ա քաղբանտարկյալ եմ 3 օրանի եղե, էլի, այդ նույն ձև կարային մի բան գտնեին, էլի, հետո ես պետք ա աշխարհին համոզեի, որ ես ուխտ չեմ, այդ մի բանից ազատեցին ինձ, այդ է լավատ ասելուս լավն էլ ասենք, էլի, ինքը սրտանց փորձել ա լավ վերաբերմունք կանի, բայց ոնց որ թարսը ստացվել, որտեվ ասում եմ իրագնալուց հետո ողջ օրը լարված էի, որ իմ ընկերները ամեն օր կարում էին գային, հիմա ուրիշ մարդ ա եկել, ուրեմն ընկերները զբաղված են այդ պաշտպանական հարցերով, ժամանակ չունեն գան, խնդիրը մեծ ա, գլխի շարունակում են սարքել, տենց մի 6 ժամ մենակ փակղացում բավականին դժվար էր։ Հետ վերադառնանք, իրանց մանդատներն ա, իրանք ինչ կուսեն կանեն, վերջի 2 տարին է տենց կարան ասեն։ Իսկ շարժումը ձեր տպավորությամբ մարել է, թե ոչ, որովհետև այդ քննարկումները այսօր արդեն բավականին շատ են, որ այլևս հնարավորություն չկա, շանս չկա այն ակտիվությունը ետ բերելու, ինչ կար օրինակ ամսի 9-ին, դուք շարժման կիզակետում եք եղել։ Նախ ասեմ, որ իմ ամենամեծ բախումը, որ խորհրդարանական ընդդիմության ու իշխանության մեջ ոչ մեկին է ես չէի ընտրի, ու
ամեն անգամ այդ նույն հրապարակներում իրանց տենալը տարբեր process-ներ չխորանամ, անհամատեղելի դարձրեցին իմ այդ ամեն ինչի մասը լինելը, ես իրանց հետ միակ բանը, որ պատրաստ եմ մասնակցեմ, Ադրբեջանի ագրեսիային դիմակայելն է, ընդ որում իրանցից իմ հրամանատար պետք չլինի, էլի, էդ էլ է սահմանած, ու նաև էդ է պատճառը եղել, որ չեմ շարունակում, կպատրաստ եմ գնամ, ես ինքս այնպես անելու, որ դա դառնա ժողովրդական կամ սրբազանի խոսքով, բայց քանի որ սրբազանը գործը շարունակում է, ես էլ իրան շատ եմ հարգում, ուղղակի իմ պատկերացումներից հետ չեմ կարականնեմ, էլի, ես ոնց որ ես չեմ լինի, սենց է, որ գնամ իմ օգնելու, իմ ձևով եմ օգնելու, փաստացի իրանց թեզին խանգարեմ, էլ չեմ գնում, ասել եմ, որ իրանց թեզը, որ կարան այդ մարդիկ գան, որ կա նորմալ է մանդատները չդնեն, բան, իմ համար անելի համանում դրա հետ, դրա համար չեմ խանգարելու իրեն, ու շարժման մասին էլ աշխատելու եմ կոմենտներ բաներ չանել, այսինքն ուրա գնում, ինչն է ճիշտ, որտեվ ես սրբազանին որոշել եմ մի պարզ պատճառով աջակցեմ, երբ մենք Տավուշում համախոհենք մանգալի հրաձգարանը պաշտպանելու համար, միակ մեզնից առաջ կանգնելու պատրաստ մարդը ինքն էր ողջ Տավուշում, ում հետ կարողացել եմ շփվել, էլի մարդիկ կային, որ պատրաստ էին ես իմ մեր հետևից դուխ տան մեր կողը կանգնեմ, բայց որ մեզնից առաջ կկանգներ միայն ինքն էր, ու ես դրա կարանկանունը դնենք հատուցումն եմ փորձել անեմ, գնահատել եմ իմ իր քայլը, բայց շարունակությունը արդեն դառնում է, որ խանգարելու եմ, կարող է իրենք մի բան գիտեն, ես չգիտեմ, բայց իմ համար հավասարապես է, չասեմ, չեմ չափե ընդդիմությունն ավելի անընդունելի, թե իշխանությունը, էլի, որովհետև նույն այդ ընդդիմության բացերի պատճառով ես կորած ընկերներ ունեմ, կորած ասելով, որ էլ մեր հետ չեն, էլի, թե չէ կորած չեն, կյանքում չեն, ես ունեմ հայ հարազատներ, որոնք չկան, որովհետև տասնամյակներով եղել է կոռուպցիա, եղել է գործեր, որ չեն արել, բայց գրել են արվել է, եղել են երկրորդ գծեր, որ տենց է չեն փորվել, արդյունքում ուտեղ եղել են զոհեր, հիմա հա պատասխանատուն ու մեղավորը 18 թվի կառավարությունն է, բայց այնպես չի, իրանք են եւ վերջ, ու իմ համար հավասար անընդունելի են, չեմ կարա ձևացնեմ, էլի, իմ պատկերացրած իշխանություններն է, այդ երկու թևից չեն լինել, իրանք իրար ընտիր սազում են, փող լրացնում են, այս մեկը հանձնում է Արցախը, այս մյուսը մի քիչ պայքարում է, հետո մեր ջղայնությունը անցնում է, ինպեսների կողերը ջարդվում է, դատվում են, պակասում են, լղոզում են, Արցախը մարսվում է, հետո գալիս է Կիրյանցը, սրբազանի արդար պայքարին միանում են, մեր կողերը ջարդվում է, մենք դատվում ենք, իրանք մանդատներով պրծնում, ընդիր փող լրացնում են, էլի, մի օր հենց մինչև էսի չհասկանանք ոնց այս խաղը ընդիր աշխատում, մեր դերը հերոսաբար զոհվելու, գնալն ա մնալու, ջարդած կողեր ունենալն ա մնալու, դատվելն ա մնալու, ուրիշ ոչ մի բան, ինչ որ գոնե 20 թվից գալիս ա։ Իսկ ձեր տպավորությամբ երրորդ ուժ այս պահին ձևավորվում է, դա այն հարցն է, որ ձեզ հետ կարծեմ թե մենք էլի ենք քննարկել, բայց քանի որ հարցը դեռևս լուծված չի ու տեսանելի չէ շատ բան, դուք ձեր կարծիք տեղի խնդիրը կուզեի ձեր հետ կիսվել, ինչումն է, այս փուլում երրորդ արդարամիտ հայրենասեր մարդկանցից երրորդ ուժ ձևավորել հնարավոր է, եթե իրանք տենց անչափ նվիրյալ լինեն, ուրիշ տարբերակ թողնված չի, որովհետև նայեք միջին օղակի մենեջեր պատկերացրեք, IT ընկերության կամ մի հատ ուրիշ տենց ոլորտի, ասենք 50 հոգու ղեկավար, ու պատկերացրեք մի հատ փոխնախարար կամ պատգամավոր, որի տեղը կուզեիք դուք լինեիք, կամ ինչ անենք, որ 50 հոգու մենեջերը ուզենա դառնա նախարար, եթե կոռուպցիա չի ուզելու անի, ոչ աշխատավարձով է իրան դա հետաքրքիր, ոչ ռեպուտացիայով է դա իրան հետաքրքիր, տակը մնում է միայն հայրենասիրությունը, որը քամելով էլ այս մի կերպ ոտի ենք մինչև այսօր մենք, չի կարելի հայրենասիրությունը քամել, նույն ազատազենում մենք մեր ինստրուկտորներին մի կետից հասկացանք, պարտադիր պետք է աշխատավարձ տանք, սկզբից բոլորը նվիրյալաբար, ես չես կարա
ես ու դու լինենք նվիրյալ, բայց հեծանիվ ունենա միայն իմ աղջիկը։ Ու այս տարբերակում միակ ձևը, որ շատ նվիրյալ մարդիկ պատրաստ լինեն այդ ինքնազողողությանը, որովհետև ինքնազողողությունն է մեր իրականությունում դառնալ քաղաքական գործիչ կամ հավակնել լինել իշխանություն ու գնալ դրան։ Հետո էլ ես եթերից առաջ էլ ես հարց ուղեցի, զողողությունը մանդատները վայր դնել, թե մանդատ վերցնել այս իրավիճակում, երկրի այս ծանր իրավիճակում։ Այս իրավիճակում մանդատ չեն տալի, ասում են, որ վերցնենք, տարբերակը միայն դնելուն է, ժամանակ կա, որ հենց վերցնելուն հավասարվում է։ Կամ մանդատը ինքնանպատակ բան չի, ինչի մանդատ է, օրենսդիրի մանդատ է, չէ՞։ Ինչ որ բան, անձեռնամխելի մանդատ չի, գեղեցիկի մանդատ չի, որ վերցնես դառնաս, չէ, օրենսդիրի։ Հիմա օրենքները սահմանադրությունից սկսած խախտվում են։ Ոնց ուզում են, հիմա 10 հատ օրինակ չբերեմ, էլի, որ օրենքը ոնց ուզում խախտում։ Լավ, իշխան ձեր տպավորությամբ, ի՞նչն է խնդիրը, որ ընդդիմությունը չգնում այդ քայլին։ Եթե իրենք պատրաստ են հայրենիքի համար գնալ զողողությունների, պատրաստ են ամեն ինչ անել, պատրաստ են փողոցներում պայքարել, ի՞նչն է խնդիրը մանդատ վայր չդնելու։ Ես չեմ հավատում, որ իրենք պատրաստ են։ Ես ձեզնից սկսած բոլորին դատում եմ իրենց քայլերով։ Նույն գեներալը, որ խնդիրներ ունեցավ խորհրդանում, իրան չպաշտպանեցին, իրանց հեղինակությունն է, իմ հեղինակությունը չի։ Ես ընկերներ ունեմ, ամեն երկրորդը ազատվել է իր օրոք, առողջ մարդիկ են։ Ու թողածա մեր խղճին, մենք կգնանք առողջ, կվերաճանաչվենք, թե ոչ, հիմա էլ հավակների վարժական ովքեր են գնում, ովքեր ժամանակին չեն ազատվել, չէ՞։ 3000 հոգուց 300 հոգի մի կերպ դզում են, ուղարկում են միտը դիրքապահության անունը, դնում են մարզական հավակներ։ Այդ խնդիրը տենց էլ ես 6 տարում ես իշխանությունները չլուծեցին, ինչը հին իշխանությունները տասնյակ տարիներով հարամել էին, ճիշտ է։ Հիմա ստացվում է լրիվ առողջ մարդիկ, որ ֆուլ նորմալ էլի, բոլորն է գիտեն, որ ասենք ազատվածը ընդհանրապես չէր նշանակում, որ դա հիվանդ է։ Այդ մարդիկ մարսել են այդ օրոք, ինչքան, չէ, բազում տարիներ ՊՆ նախարարն է եղել։ Հետո եկել են միասին, մարզվել ենք, գնացեք կռվել ենք կամավորաբար, սա գլխի վրա շուրջ տված է եղել մեր երկում, ու մինչև օրը սա շուրջ տված, հիմա էլ անարդարությունը, մարդը ասում է, ես 2 տարի ծառայել եմ, կողքի հարևանը, որ պապան ժամանակին այդ 9000 դոլարը ունեցել է, հիմա էլ է ազատված, ես էլի 25 օրով պետք է գնամ։ Հիմա այդ խնդիրներն են, ես չեմ հավատում իրանց նվիրալությանը, ընդհանրապես չեմ հավատում, ու այդ այնքան խորը բարիերա, որ հանած 1-2-ին, որոնք ասենք տարիքով շատ երիտասարդ են, այդ ամեն ինչին մասնակից չեն եղել, իրենք հավասարապես անընդունելի են իմ համար, իրանց սցենարներն է, չեմ էլ ուզում քննարկեմ իրանց մոտիվները։ Լավագույն հեշտ հասկանալու ձևը աշխատավարձն է կամ անձեռնամխելիությունը, որ իրենք кайֆ են բռնում, որ այդ ցույցերի ժամանակ մենակ մեր ողերը կարա ջարդվի կամ մենք նստենք, տենց պտի մի գնահատական տամ, չեմ էլ ուզում։ Իսկ ձեր պայքարի հաջորդ ձևը, ուղղությունը որն է, դուք նստացույց արեցիք, դուք փորձել եք հրաձգարան բացելով պայքարել, դուք փորձել եք մարդկանց հետ խոսելով պայքարել, փորձել եք շարժմանը միանալ, աջակցել այդ ձևով պայքարել, հաջորդը որն է, իշխան։ Ասեմ ձեզ, ես ողջ ընթացքում չեմ դադարացրել, ուղղակի փուլերով ա, ոնց որ կա փուլեր, որոնք մարդիկ տեսնում են, կամ փուլեր, որոնք չեն տեսնում, ընկերներով տարբեր նախագծերի վրա ենք աշխատում, հստակ հանձնարարություն մենք մեզ տալով կրթվում ենք իրար հանդեպ պատասխանատու ձևով, հետո ոնց որ դասախոսին կհանձնեիր էլի, արածը ասում ես, որ սա արել եմ, քննարկումների մեջ ենք մեր խելքի մարդկանց հետ, ոնց գնանք առաջ, որտեվ անել անելու համար չեմ ուզում, այդ նստացույցը ժեստ էր, որտեվ էլի չենք հասցրել կազմակերպած մի բան ունենանք, որ դեմները առանք, ուղղակի ցույց տանք, որ այս ամեն ինչի հետ հաշտ չենք, որովհետև եթե հաշտ ես լինում, մարդ չես մնում, էլի, մենք նախատեսված չենք մենակ կռվելով երկիր պաշտպանելու համար, կապ չունի ոնց են իմ հայրենիքը տալի, արյունով թե առանց արյուն, ես երկու դեպքում է հաշտ չեմ,
ուղղակի այն դեպքում շանս ունեմ զենքով կանխեմ, այս դեպքում ստեղծել էին վիճակ, որ զենքով եթե գնամ, հայ ոստիկանի դեմ պետք է գնամ, ոստիկաններն են մեր եղբայրներն են, տենց եթե հայ խփելը մեկի մոտ նորմալ դառնա, շատ վատ բան կդառնա էլի, վերջը։ Հիմա պետք է շարունակվի, ջանք պետք է դրվի, պետք է գտնենք այդ շատ նվիրյալներին, որտեղ ասում եմ ուրիշ տարբերակով անիմաստ է։ Եթե Հայաստանից հող կորելու ռիսկը չլիներ, ես լիքը ուրիշ սիրած զբաղմունքներ ունեմ, որով համ շատ պիտանի կլնեի Հայաստանին, համ երեխեքիս կհարգեին իմ արածներով, ամեն ինչով ձերջեր տա էլի քաղաքականության մեջ ներգրավելու, ուղղակի չներգրավելով դառնում ենք էլի իրանցի հանձնման դիտորդ, ես է խոսք եմ տալի, որ վերջինը չի էլի ա լինելու, ես դրա այդ հաշ չեմ կարում լինեմ, ու ուղղակի չես է կարում գործ անես կամ լիաթոք ուրախանաս, երբ որ հարազատի տունը խլում են, հողը խլում են, հա, որ ուղղիցս հայը անջատել կարողանամ, մնամ զուտ մարդ, որը պետք է հարգեր տա վայելի, ոնց որ մեր կառավարությունն է քարոզում, կարող է մինչև Երևանին հասնելը մի 4 տարի տենց ցկանք էլի։ Իսկ մարդու կողքին, երբ հայ բառը դնում ես, ի՞նչ պարտավորություններ ավելանում։ Մինիմում են բոլոր հայ բառով մարդկանց մասին հոգտանելը, չէ՞, որտեղ մարդու կողքին դնում ես ընտանիք բառը, ինչ որ մի աղջիկը դառնում է քո կինը, ամենահարազատ մարդը կամ մարդկանցից մեկը, ու արդեն դու պետք է հոգտանես քոնոնց հանդեպ, հետո այդ մարդու հետ այդ հայ բարերը իրար խառնելով երեխեք եք ունենում, իրանց է պետք է հոգտանեք, որտեվ ծնողը նաչիով ծնե բացաթողը է ծնել ու մեծացրել է, հիմա հայը այդ եղբոր մի հատ տարբերակական քրոջ ուրիշ, որ շատ խորանակ արունակցական է, որտեվ շատ քիչ մարդ է մնացել էլի հայ, այդ բոլորին պետք է հոգտանես, պետք է երբ որ նրան օգնելա պետք օգնես, երբ որ նա ուրախանում է, հետը ուրախանաս, որտեվ շատ դեպքերում այդ ավելի դժվար է լիաթոք կիսել ուրախությունը։ Շնորհակալ եմ շատ։ Ես եմ շնորհակալ։ Հետաքրքիր զրույցի համար մեզ լսողներին և դիտողներին հիշեցնում եմ, որ լսում էիք կամ դիտում Թարմ ուղեղով զրույցը, իսկ ես զրուցում էի Իշխան Գևորքյանի հետ, կհանդիպենք։